Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի գլխավոր թողարկումն է, ես Գառնի Մութաֆյանն եմ, կարևորը նախ համառոտ։ ՔՊ-ում ընտրել են ազգային ժողովի հանձնաժողովների նախագահների, թեկնածուներին, ովքեր են նրանք։ Մարզիչներն առանց աշխատանքի են մնացել, մարզիկներն ու հաճախորդները առանց մարզումների, ինչ վիճակ է Ծառուկյանին պատկանող Օլիմպիադանում։ Դատարանն ընդդեմ եկեղեցու վեճը տեղափոխվել է քրեական հարթություն, կաթողիկոսի և 6 եպիսկոպոսների գործը դատարանում է։ Տասնյակ բնակարաններ Երևանում, տներ հարակից մարզերում և այլ գույքեր, ինչ է պահանջում դատախազությունը ընդդիմադիր առաջնորդներից։ COP17-ի նախաշեմին Հրազդանի կիրճը դառնում է շինհրապարակ, ինչ է լցվում կիրճը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի և Գագիկ Խաչատրյանի ունեցվածքը։ Ցուցակն արդեն հրապարակվել է։ Գագիկ Ծառուկյանից և նրան փոխկապակցված անձանցից դատախազությունը պահանջում է բռնագանձել 75 անշարժ գույք, այդ թվում 68 բնակարան Երևանում և Կոտայքում։ Ռոբերտ Քոչարյանից պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, դրանցից 19-ի ընդհանուր շուկայական արժեքը գերազանցում է 11.5 միլիարդ դրամ։ Գագիկ Խաչատրյանից և նրան փոխկապակցված անձանցից պահանջում է բռնագանձել 193 անշարժ գույք, որոնցից 46-ը Երևանի կենտրոնում գտնվող բնակարաններ են։ Արդեն 3 շաբաթ է Օլիմպիադան մարզահամալիրը փակ է։ Մարզիչները մնացել են առանց աշխատանքի, մարզիկները առանց մարզումների, իսկ հաճախորդները չգիտեն, ինչ կլինի իրենց վճարած փաթեթների հետ։ Քննչական կոմիտեն դեռ չի հայտնում, թե երբ կավարտվեն գործողությունները։ Անորոշության մեջ են թե աշխատակիցները, թե մարզիկները, թե ծնողները։ Խնդրին անդրադարձել է Անյա Բաղյանը։ Փորձում են ծաղիկները ջրեն չչորանա դրսից։ Ավելի քան 20 օր է Օլիմպիադան մարզահամալիրի դռները փակ են։ Աշխատողները, մարզիչներն առանց աշխատանքի են, մարզիկներն ու հաճախորդները առանց մարզվելու, պարապելու։ Ինչպես է այս վիճակն անդրադառնում օլիմպիադանցիների վրա։ Տարվա պլանի մեջ կար հուլիսի 26-ին մրցաշար էր, որտեղ Օլիմպիադանը մասնակցում էր 107 սանից 90 սան։ Օլիմպիադանը փակվելուց հետո 90 սանը դառավ մասնակից 20 սան։ Ինչի համար, որովհետև ծնողները չեն կարողանում բերեն Լենինգրադյանի դահլիճ, Բանգլադեշի դահլիճ։ Օհանյանի սաները հնարավորություն չեն ունեցել նորմալ պայմաններում մարզվելու։ Այն 20 հոգին են մի օր ձորում հավաքականը պարապելուց, մի օր, չգիտեմ, ստեղ, մի օր Բաքում, մի օր տնային աշխատանք գրուպայով ուղարկում են ընկերերիք, մենք այս վարժությունները արեցինք, գնահատում ենք, երեխեքին փորձում ենք չխորանանք, որ Օլիմպիադանն է պատճառը, բայց եկան մրցումների 20 հոգին էլ պարտվեցին։ Լողի մարզիչ Կարինե Թանգամյանն էլ իր և մյուս գործընկերների սաների համար է մտահոգված։ Հարյուրավոր սաներ մոտ 1 ամիս է չեն պարապում։ Ցավ եմ ապրում ուղղակի, որ երեխաները չեն կարողանում մարզվել։ Վճարել են, վերցրել են աբոնեմենտներ և չեն կարողանում սպառել իրենց այցերը։ Դա ինձ համար ցավ է։ Ցավ է նաև իմ անձի համար, որ ես մնացել եմ անգործ և չգիտեմ այս երևույթը ինչքան է երկարելու և ինչքան է մնալու անգործ։ Օլիմպիադանցիները վարկեր ունեն, աշխատանք այս պահին ոչ։ Չգիտեն սոցիալական այս հարցը ինչպես պետք է կարգավորվի։ Սաները պլանավորված մրցույթներից հետ են մնում, այլ մարզահամալիրում շարունակել չեն կարող, նորից սկսել էլ չեն կարող, ասում է Կարինե Թանգամյանը։ Չեն կարող, որովհետև գումարն արդեն վճարել են Օլիմպիադանին։ Մտահոգություն ու հարցեր են բարձրաձայնել Օլիմպիադանի հաճախորդները սոցցանցերում։ Բարև ձեզ, Օլիմպիադանից ով է տեղյակ, բացվելու է, չի բացվելու, լողավազանի փաթեթները ինչ են լինելու, 90,000 վճարել ենք, մի քանի պարապմունք է գնացել երեխան, վստահ եմ մեր օրի լիքը մարդ կա։ Մենք էլ էինք նոր կնքել պայմանագիրը, 4 պարապմունք գնաց աղջիկս։ Հա, ձեր նման լիքը մարդ կա, օրինակ, ինչ անենք, ինչքան սպասենք, տենց անժամանակ կարող է փակվի ու էլ չբացվի, տարբերակ բի համար բան մտածել են։
Օլիմպիավանի գլխավոր տնօրենն է պատասխանում հաճախորդների հարցերին։ Երբ որ թույլ տան աշխատանքը վերսկսենք, մենք իհարկե մեր հաճախորդներին կլսենք, սառացնենք փաթեթները, կփորձենք վերականգնել այն օրերը, ինչ պետք է այն մարզվեն էլի մարդիկ։ Իսկ երբ են Օլիմպիավանի կապարակնքված դռները բացվելու, չգիտի տնօրենը։ Փորձեցինք մանրամասներ իմանալ քննչական կոմիտեից, իրենցից պարզել, երբ է ավարտվելու գործողությունները։ Մեկնաբանություն չստացանք, մարզիկները վրդովված են։ Պատկերացնում եք սեպտեմբերի 1-ից փակեն X դպրոցն ու թույլ չտան աշակերտներին սովորել։ Իմ պետության մեջ չկա փագել դպրոց։ Իմ կարծիքով աշխարհում տես պետություն չկա, որ ինչ որ բանի պատճառով 3 օրից ավել փակ պայի դպրոցին։ Ուսուցում է, չէ՞, սա էլ մարմնի ուսուցում է։ Ես ուզում եմ պատճառը հասկանամ կամ սանին բացատրեմ կամ ծնողին բացատրեմ, ասեմ, ես ինչ պատճառով դպրոցը փակվել է, հանգիստ նստում ենք տեղներս, հանգիստ։ Քննչական կոմիտեն նշում է, քրեական վարույթի շրջանակում իրականացվող քննչական գործողություններն են պատճառը։ Այլ պարզաբանում չկա։ Հուլիսի 6-ին մարզիկներին վաղ առավոտյան դուրս են հանել, խուզարկել։ Նույն օրը խուզարկություն էր սկսվել Գագիկ Ծառուկյանի տանն ու 70-ից ավելի հասցեներում միաժամանակ։ Անիա Բաղյան, Տարոն Ղանդիլյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Ընտրակաշարք տալու, ստանալու դեպքերի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում այսօր վաղ առավոտյան տնից ձերբակալել են Հայաստան դաշինքի ցուցակով պատգամավորի տեխնացու Արա Նաշքարյանին։ Հիշեցնեմ, հունիսի 4-ին Գյումրիում Հայաստան դաշինքի գրասենյակում ու դաշինքի պատգամավորի տեխնացու Արա Նաշքարյանի տանը խուզարկություններ էին իրականացվել։ Այդ ընթացքում 2 անձի ձերբակալել էին։ Նաշքարյանը համազգային հայ կրթական և մշակութային միության Գյումրիի գրասենյակի տնօրենն է, մտավորական Արցախի ազատամարտի մասնակից, նա Հայաստան դաշինքի պատգամավորի տեխնացու է։ Դատարան է հասել նաև մեկ այլ աղմկահարույց գործ, այս անգամ արդեն հայ առաքելական եկեղեցու դեմ։ Դատախազությունը դատարան է ուղարկել Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի և Գերագույն հոգևոր խորհրդի 5 անդամների վերաբերյալ քրեական գործը։ Դատախազությունը պնդում է, դատարանի որոշումը չի կատարվել, մայրաթոռը հակադարձում է, դատարանը միջամտել է եկեղեցու ներքին գործերին։ Անահիտ Սարգսյանն է ներկայացնում։ Դատախազությունը դատարան է ուղարկել Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի և Գերագույն հոգևոր խորհրդի 5 անդամների վերաբերյալ քրեական գործը։ Նրանք մեղադրվում են պաշտոնեական դիրքն օգտագործելով դատարանի որոշման կատարումը խոչընդոտելու համար։ Առաջին գործը հունվարի 15-ին հարուցվել է Գևորգ եպիսկոպոս Սարոյանի դիմումի համաձայն։ Նա կարգալույծ էր հռչակվել հունվարի 27-ին։ Եկեղեցում որևէ մեկին դատարանի որոշմամբ չի, որ ձեռնադրում եւ ոտում են ծարգավակ, քահանա, վարդապետ կամ եպիսկոպոս եւ որևէ դատարանի որոշում չի, որ կարող է այդ հարցը քննարկել։ Այսինքն կարգալուծության հարցը եկեղեցու ներքին խնդիրն է եւ դատարանը այդ որոշումը չի կարող որևէ ձևով վիճարկել։ 2026 թվականի հունվարի 10-ին Գարեգին II-ի որոշմամբ նա ազատվել էր թեմական առաջնորդի պաշտոնից։ Մայրաթոռը հայտնել էր, որ պատճառը պաշտոնեական պարտականությունների թերացումն էր, լիազորությունների չարաշահումը և հոգևորականների նկատմամբ ճնշումները։ Սարոյանը որոշումը բողոքարկել էր դատարանում։ Արմավիրի մարզի առաջինատյանի ընդհանուր իրավասության դատարանը միջանկյալ որոշմամբ սահմանել էր, որ մինչև գործի վերջնական քննությունը Սարոյանը պետք է շարունակի պաշտոնավարել։ Դատարանը նաև արգելել էր խոչընդոտել նրա լիազորությունների իրականացումը և թեմի ֆինանսական միջոցների կառավարումը։ Դատախազությունը պնդում է, եկեղեցու ղեկավարությունը շրջանցել է դատարանի որոշումը։ Մայրաթոռը հակադարձում է, դատարանն է միջամտում եկեղեցու ներքին կանոնակարգին։ Տեր Վրդանես Քահանա Բաղալյանի խոսքով աշխարհիկ դատարանը դուրս է եկել իր լիազորությունների շրջանակից եւ փորձում է լուծել հարցեր, որոնք կարգավորվում են եկեղեցական կանոններով։ Սա ընդհանրապես կրոնական հետապնդում է կամ քաղաքական կան, չգիտեմ ոնց կարելի է ձևակերպել, նույնիսկ աննախադեպ է մեր պատմության ընթացքում երբևիցե նման դեպքեր չեն հիշում, գոնե անկախությունից հետո, որ դատարանը որևէ նմանատիպ հարց քննի էլի, ով է քահանա, ով է եպիսկոպոս կամ
Թոր Սուրբ Էջմիածնի շնորհների բաշխման եւ կարգապահական հանձնաժողովի կայացած որոշումը աշխարհիկ դատարանը քննի։ Գործով մեղադրվողների թվում են ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II, Նաթան arczepiskopos Հովանիսյանը, Հայկազուն arczepiskopos Նաջարյանը, Վահան, Էդգար եւ Արթուր եպիսկոպոսները։ Կաթողիկոսի նկատմամբ կիրառվել է նաեւ երկրից չհեռանալու սահմանափակում։ Մայրաթորը քրեական վարույթն անհիմն է համարում, պնդելով, որ Սարոյանի կարգալուծումն օրինական էր, իսկ դատարանը չի կարող միջամտել եկեղեցու ներքին որոշումներին։ Ասենք հաջորդ անգամ այդ նույն տրամաբանությամբ դատարանը կքննի Սուրբ Երրորդության, յան ասենք միասնական եւ անբաժանելի լինելու հարցը, կամ դատարանը կարա նույն տրամաբանությամբ Քրիստոսի բնություն, մարդկային եւ աստվածային բնությունների հարցը քննել, կամ ասենք հրեշտակների դասերի, քանի դաս հրեշտակ կա երկնքում։ Այսպիսով մի կողմում պետության պահանջն է կատարել դատարանի որոշումը, մյուսում եկեղեցու պնդումը, որ իր ներքին հարցերը պետք է կարգավորվեն եկեղեցական կանոններով։ Վեճի իրավական լուծումը կտա դատարանը։ Անահիտ Սարգսյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Իսկ քաղաքացիական պայմանագրի վարչությունն ընտրել է ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահի թեկնածուներին։ Տեսնենք, թե ովքեր են առաջադրվել։ Լուսինե Բադալյանը առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Նազելի Բաղդասարյան աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Սիսակ Գաբրիելյան կրթության, գիտության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Սոնա Ղազարյան եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Սարգիս Խանդանյան արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի թեկնածու, Վահե Ղալումյան տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության եւ բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Զարուհի Բաթոյան մարդու իրավունքների, պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Վիլեն Գաբրիելյան պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Բաբկեն Թունյան տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Արուսյակ Ջուլհակյան պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Տրթած Սարգսյան տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու, Ծովինար Վարդանյան ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավար կնշանակվի Լիլիթ Մակունցը։ Փաշինյանն էլ հայտարարել է, որ 6 կին եւ 6 տղամարդ են ընտրվել 12 հանձնաժողովների նախագահի թեկնածուներ եւ վստահեցրել, թե ոչ ոք միաձայն չի ընտրվել։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն ահազանգ է հնչեցրել բանակի հերթական միջադեպի մասին։ Նա գրել է, թե Ջերմուկի զորամասերից մեկում 19-ամյա ժամկետային զինծառայողի են դաժան ծեծել։ Ալեքսանյանը տեղեկացրել է, որ տղայի վիճակն այնքան ծանր է եղել, որ նրան ստիպված տեղափոխել են Կանազի հոսպիտալ դեպքից 10 օր հետո։ Միայն Պաշտպանության նախարարությունն էլ հերքել է տղային ծեծելու տեղեկությունը հաստատել նրան հոսպիտալացնելու հանգամանքը։ Ըստ գերատեսչության տղային զինվորական հոսպիտալ են տեղափոխել առողջական այլ խնդրով։ Պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ պատրաստ են մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչներին ուղեկցել հոսպիտալ, տեղում իրականությանը ծանոթանալու նպատակով։ Զինվորը դիտարկման եւ հետազոտման փուլում է, նրա առողջական վիճակը լավ է եւ անհանգստացնող որևէ խնդիր չկա, նշել է նախարարությունը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը հայտարարել է, որ Իրանն ունի հավելյալ էլեկտրաէներգիայի կարիք, Հայաստանի Հանրապետությունն էլ ունի գազի կարիք, կարող են փոխանակվել։ Նրա խոսքով պայմանավորվել են աշխատանքային խումբ ստեղծել դրանք իրականացնելու համար, բայց նաեւ հավելել է, որ ռուսական գազին փոխարինող չեն փնտրում։ Մինչ գործող իշխանությունը փորձում է նոր տնտեսական հնարավորություններ գտնել Իրանի հետ գազի եւ էլեկտրաէներգիայի փոխանակման շուրջ բանակցելով, երկրի ներսում տնտեսության կարևոր ճյուղերից մեկը լուրջ անկում է գրանցում։ Գյուղատնտեսությունն այս տարվա առաջին կիսամյակում արձանագրել է վերջին 15 տարվա ամենազգալի անկումը։ Պատճառները միայն եղանակը կամ շուկան չեն։ Պատճառների թվում են ռուսական սահմանափակումներն ու ոլորտի կուտակված խնդիրները։ Թեմային անդրադարձել է Սեդա Գյուրեղյանը։
Գյուղատնտեսության ոլորտն այս տարվա առաջին կիսամյակում գրանցել է ռեկորդային մոտ 12% անկում։ Սա աննախադեպ ցուցանիշ է, սկսած 2010 թվականից։ Այդ տարի գյուղատնտեսությունը 13% անկում էր գրանցել։ 2010-ին պաշտոնական հրապարակված պատճառը ցրտահարությունը եւ հորդառատ էին։ Այս տարի պատճառը կրկին հյուսիսից էր, բայց պատժամիջոցների տեսքով։ Ոսկետափը Հայաստանում լոլիկ արտադրող ամենախոշոր գյուղերից է։ Տարեկան 5000-ից 6000 տոննա լոլիկ են այս գյուղում աճեցնում, հանձնում Artfood գործարանին, որտեղ պահածոյի է վերածվում եւ ուղարկվում Ռուսաստան։ Այս տարի սակայն գյուղացիների բողոքը նույնն է, Artfood-ը իրենց լոլիկները չի մթերում։ Ես մտել եմ, խաղալեմ էդի դուրս անեմ, որ ծախեմ, հետո դեր գումարը տամ խոսքի։ Ու պետությունն էլ չի սուբսիդավորում, հիմա մեկ էլ անգամ հավաքվել եք, դες ճամփաբայինք եկան, հիմա մի քիչ ոսորը հարցը կառավարությանը հասել է։ Էկոնոմիկայի նախարարը սակայն տվյալներ չուներ խնդրի առաջ կանգնած բիզնեսների մասին։ Պապոյանի պնդմամբ հունիսի 8-ի առավոտյան բոլոր խնդիրները լուծվել են, նրանք, ովքեր խնդրի առաջ են կանգնել, աջակցություն են ստացել։ Մենք բոլորին աջակցում ենք, բոլորը աշխատում են եւ ես սկզբում նշեցի, որ նրանք ակնկալում էին ավելի բարձր գնով վաճառք, որպեսզի օրինակ նաեւ կարողանան փակեն իրենց վարկային պարտավորությունները, այդ մասով կառավարությունը այդ վարկային պարտավորությունների մասը իրենց վրայից վերցրել է, որպեսզի իրենք կարողանան ցածր գնով վաճառք իրականացնելու պարագայում իրենց կենսագործունեությունը շարունակել։ Ոսկետափի բնակիչը բերքը վերցրել եւ շտապում էր Մեյմանդարի շուկա, որ գոնե որոշ քանակ վաճառի։ Ափսոսում է այն գումարն ու ջանքը, որ ներդրել է լոլիկներն աճեցնելու համար։ Գյուղացու խոսքով նախկինում գործարանները լոլիկը առանց պետական աջակցության մթերում էին կիլոգրամը 43 դրամով։ Սակայն անցած տարի, երբ պետությունը սկսեց գործարանին կիլոգրամի հաշվով 10 դրամ սուբսիդիա տրամադրել, իրենց 43 դրամի փոխարեն 40 դրամ են վճարում մթերման համար։ Դիստայք փողը մեզ տվել են 40-ը, իսկ դրա առաջ տարիները պետությունը չի սուբսիդավորել, ապրել են 43 դրամով։ Հիմա այս Պարսկաստանից, որ հումք է մտնում, ավելի էժան չեն կարող ծախեն, իրանց արտադրանք արդեն։ Հիմա էլ մի քիչ էլ դրսերի այդ խնդիրները, вообще արդեն լուրջ թեմա։ Գյուղատնտեսության ճգնաժամը հենց այս փուլից է սկսվում, ասում են տնտեսագետները։ Պարզ է դառնում, որ նման ծայրահեղ անկման պատճառը միայն Ռուսաստան արտահանման խնդիրները չեն։ Ֆինանսավորման համակարգից սկսած մինչև բերքի մշակում եւ պահեստավորում, ոլորտը համակարգային խնդիրներ ունի։ Շատ գյուղացիներ բավականին ծանր վարկային բեռի տակ են եւ շատ հողամասեր անցնում են բանկային համակարգին, որովհետև չեն կարող շատ շարունակել։ Իհարկե խնդիրը համակարգային է։ Մենք չունենք առանձին մշակաբույսերի մշակման գեներալ պլան, որը ասում է որտեղ ինչ մշակաբույս պիտի մշակվի, որտեղ ավելի արդյունավետ, չունենք ջրամատակարարման խնդիրները շատ խորն է։ Հայաստանի վարելահողերի 74%-ը ոռոգման խնդիր ունի։ Անգամ գետերի ափին գտնվող ցանկատարածությունները չեն կարողանում ոռոգվել պոմպակայանների բացակայության, ջրի թափոնային աղտոտվածության պատճառով։ Իսկ աճեցված ու մթերման ենթակա ապրանքները սառեցման ու պահպանման փուլում են խնդիրների բախվում։ Չկա սարսանային տնտեսություններ, չունենք ագրոնոմներ, չունենք անասնաբուժերի համակարգ, իսկ այս բոլորը այն բաներն են, որ գյուղատնտեսությունը քաշում է ներքև եւ իհարկե ճիշտ է գյուղատնտեսության նախարարություն 2018 թվականից ի վեր լուծվել է էկոնոմիկայի նախարարությանը եւ այս պահին գյուղատնտեսության ոլորտում էկոնոմիկայի նախարարությունը ավելի շատ աշխատող է գրանցված քան մինչեւ 2018 թվականը, բայց արդյունքը ի հակառակ է խոսում, թե ինչ է կատարում։ Ռուսաստանի Ռոսսելխոզնաձորի սահմանափակումների հետևանքով Հայաստանից արտահանվող ապրանքի 25%-ը սանկցիաների տակ է։ Տնտեսագետի մեկնաբանությամբ սա ցուցանիշի կտրուկ անկման հիմնական գործոնն է։ Այս տարվա առաջին կիսամյակում ոլորտում գրանցվել է 11.9% անկում, ինչը վերջին 15 տարվա ամենազգալի նվազումն է։
Դրանից առաջ ամենամեծ անկումները եղել են 2019 թվականին 7.4% եւ 2022 թվականին 5.5%։ Իսկ 2011-ից 19 թվականներին գյուղատնտեսության ցուցանիշները հիմնականում աճել են։ Բացառություն է եղել միայն 2014 թվականը, երբ արձանագրվել է 1.4% նվազում։ Սեդա Գյուրեղյան, Տարոն Ղանդիլյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Հայաստանը մի քանի ամսից կհյուրընկալի կենսաբազմազանությանը նվիրված COP17 միջազգային համաժողովը, սակայն հենց այդ համաժողովի անցկացման վայրի հարևանությամբ Հրազդանի կիրճում շարունակվող շինարարական աշխատանքները հակասում են այդ համաժողովի կանոններին։ Պաշտոնական հայտարարություններում խոսվում է բնության պահպանության մասին, իսկ իրականում կիրճը շարունակում է վերածվել շին հրապարակի։ Մանրամասները ռեպորտաժում։ Նույնիսկ Մերիդիան կենտրոն չհասած տեսանելի են փոշու ամպերը։ Այստեղից քիչ հեռու Հրազդանի կիրճի եզրին ընթանում են COP17-ի համար նախատեսված շինարարական աշխատանքները, սակայն տարածքը տեսանկարահանել մեզ թույլ չտվեցին։ Շինարարական աշխատանքների հետևանքով հողային եւ քարային զանգվածները լցվել են Հրազդանի կիրճ, հասնելով մինչև գետի հուն։ Հայաստանը միջազգային հարթակում պարտավորվում է պահպանել կենսաբազմազանությունը, ընդլայնել կանաչ տարածքները եւ Հրազդանի կիրճին տալ հատուկ պահպանվող տարածքի կարգավիճակ, սակայն ինչպես տեսնում ենք, հանձնառությունը եւ իրականում տեղի ունեցողը բավականին հեռու են իրարից։ Այս կիրճը շուտով պետք է դառնա Երևանի առաջին բնության հատուկ պահպանվող տարածքը։ Հենց դրա պահպանությունն էլ Հայաստանը ներառել է COP17-ի կենսաբազմազանությանը նվիրված միջազգային համաժողովի շրջանակում ստանձնած պարտավորությունների մեջ։ Սակայն մինչ պաշտոնական հայտարարություններում խոսվում է բնության պահպանության եւ կանաչ տարածքների ընդլայնման մասին, Հրազդանի շունչը փակվում է։ Այն ինչ որ հիմա տեղի է ունենում Հրազդանի կիրճում, բնության նկատմամբ հանցանք է ուղղակի, որովհետեւ դա թափոնները իրացնելու տարածք չի որևիցե պարագայում, այլ ես չեմ խոսում նրա մասին, որ COP17-ին հենց նույն Մերիդիանը պատրաստվում է հարթակ տրամադրել եւ այդտեղ պետք է իրականանան միջոցառումները։ Աշնանը Երևանը կհյուրընկալի COP17 համաժողովը։ Միջոցառման հիմնական հարթակը կլինի Meridian Expo կենտրոնը, որի վերակառուցման համար նախատեսվել է գրեթե 6 միլիարդ դրամ։ Սակայն ավականու անդամ Քրիստինա Վարդանյանի խոսքով այդ աշխատանքներին զուգահեռ կիրճի պահպանության ուղղությամբ որևէ տեսանելի քայլ չի իրականացվում։ Նրա խոսքով դեռ 2021 թվականին շրջակա միջավայրի նախարարությունը ներկայացվել առաջարկ, որպեսզի Հրազդանի կիրճը ստանա հատուկ պահպանվող տարածքի կարգավիճակ։ Անհրաժեշտ փաստաթղթերն են ներկայացվել, սակայն ըստ Վարդանյանի տարիներ շարունակ գործնական առաջընթաց չի եղել։ Վերջերս միայն կրկին հայտարարվեց, որ կիրճը կդառնա Երևանի առաջին հատուկ պահպանվող տարածքը։ Ամբողջ աշխարհում այսօր կլիմայի փոփոխության հետ կապված հատուկ ուշադրություն է դարձվում ուրեմն բնության կղզիներին, որոնք որ կան քաղաքի ներսում։ Իսկ Հրազդանի կիրճը Երևանի համար դա ուղղակի տարածք չի։ Դա Երևանի քաղաք էկոլոգիական ուրեմն կմախքի հիմքն է, այսինքն այստեղից է ամենը գնում եւ դեռ Թամանյանի ժամանակ այս ամենը դիտարկվել է որպես հիմք, այսինքն սրա շուրջ պետք է ամեն արվեր, որ լիներ գետը, որ լիներ կանաչ, այտենց հսկայական հարյուրավոր հեկտարների ուրեմն տարածքներ եւ այստեղ իհարկե պետք է պաշտպանական աշխատանքներ, պահպանման աշխատանքներ իրականացվեն, որովհետեւ շատ մեծ քանակով կա կենսաբազմազանություն, այդ թվում նաեւ Կարմիր գրքում գրանցված եւ կոպը հենց այս ամենի մասին է։ Սակայն Երևանի ներկայիս բնապահպանական վիճակը ուղղակի թե անուղղակի հակասում է COP-ի բոլոր սկզբունքներին։ Ծառահատումները, նաև մեծ թվով շինարարական թույլտվությունները շարունակում են վնասել քաղաքի բնական միջավայրը։ Այս աղետն ունի իր պատճառները։ Ցավը կայանում է նրանում, որ Երևանի քաղաքապետարանը բնապահպանության վարչության կազմում չունի են մասնագետները, որոնք ունեն հեղինակություն, գիտական նաև գիտականորեն կարող են ապացուցել այն բոլոր գործողությունները, որոնք որ իրենք անում են, քանզի ես որպես Երևանի հավաքանու անդամ տասնյակ անգամ նամակներով գրել եմ եւ խնդրել եմ տվեք ինձ գիտական հենը այն ամենի, այն բոլոր գործողությունների, որոնք որ դուք իրականացնում եք եւ մեզ ամեն անգամ ասում են, որ մենք ունենք ժողով, որի կազմում ենք ուրեմն խորհուրդ, որի կազմում ունեն գիտնականներ, որոնք էլ որոշում են ճակատագիրը, բայց գիտնականներ, առանձին գիտնականներ, իրենք իրավունք չունեն Երևան քաղաքի համար որոշում կայացնեն, որի տակ չկա գիտական որևիցե հետազոտություն։ Շինթույլտվությունները շատ են, վերահսկողությունը անորոշ։ Ավականու անդամ Քրիստինա Վարդանյանը նշում է. նույն այս իշխանությունը նախկինում պայքարում էր շինթույլտվությունների տրամադրման դեմ, իսկ վերջին վիճակագրությամբ 2022 թվականից հետո նույն իշխանությունը այնքան շինթույլտվություն է տվել, որքան 2014-ից 2022-ը։
Ցանկացած երևանցի այսօր տեսնում է եւ այդ փոշու ազդեցությունը սեփական օրգանիզմի վրա եւ շրջակա միջավայրում անվերջ այդ աղմուկը, շինարարության հետ կապված դիսկոմֆորտը, շինթույլտվությունների ծավալը, որը որ տալիս է Երևանի քաղաքապետարանը, առհասարակ պարզ չի։ Մենք ունենք Հայաստանի Հանրապետության օրենքը նաեւ բանի օթի վերաբերյալ, որտեղ պարզ քայլերը գրված են, ինչ պետք է անել, որ պահպանել, որ կետին էլ նայեք, այդ կետը խախտված է եւ ունենք եւ տեսչական մարմին, որը պետք է վերահսկի այս հարցերը, կա եւ բնապահպանական վարչությունը քաղաքապետարանի կազմում եւ եթե հիշում եք վերջերս բոլոր կառուցապատողները պարտավորանք ստացան, որ պետք է իրենց տարածքում ունենան այդ չափիչ սարքերը, դա նույն բանն է, որ մենք բոլոր երևանցիներին ասենք տանը պարտադիր պետք է զարկերակային ճնշման գործիք ունենաք եւ համարենք, որ զարկերակային ճնշման հարցը Երևան քաղաքում մենք լուծել ենք։ Մեր հարցերին ի պատասխան բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնից խնդրեցին դրանք ներկայացնել գրավոր։ Իսկ Երևանի քաղաքապետարանից հայտնեցին, որ տեղյակ են խնդրին եւ արդեն աշխատում են դրա լուծման ուղղությամբ։ Անահիտ Սարգսյան, Էդիկ Մալաքյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Մինչ իշխանությունը խոսում է բնապահպանական նոր ծրագրերի մասին, նախորդ տարվա ծառատունկի արդյունքները հակառակ պատկերն են ցույց տալիս։ Հազարավոր ծառեր են չորացել, տասնյակ միլիոնավոր դրամներ արդեն ծախսվել են, պատասխանատուները միմյանց են մատնանշում, իսկ արդյունքը կանաչ անտառի փոխարեն չորացած ծառերն ու ճաքած հողն են։ Ինչ է տեղի ունեցել իրականում, ռեպորտաժում։ Նուբարաշենի աղբավայրի հարևանությամբ 8.5 հեկտար տարածքի վրա տնկված շուրջ 10,000 ծառերից մեծ մասը չորացել են։ Նախորդ տարվա նոյեմբերին էին Երևանի քաղաքապետարանը եւ շրջակա միջավայրի նախարարությունը նախաձեռնել կանաչապատման այս ծրագիրը։ Արդյունքը սա է։ 8.5 հեկտարը համարժեք է 12 ֆուտբոլի դաշտի։ Այս ծավալի անտառպուրակի ստեղծման համար ընդհանուր 212 միլիոն դրամ է նախատեսվել, 100 միլիոնը շրջակա միջավայրի նախարարության բնապահպանական հարկերից, 112 միլիոնը Երևանի համայնքային բյուջեից։ Կապալառուին Բերչին ընկերությանը արդեն վճարվել է ավելի քան 37 միլիոն դրամ։ Քաղաքապետարանը ծրագրի ձախողումը կապում է ոռոգման ջրի խնդիրների հետ։ Կապալառուն պնդում է ջուրը ուշ են տրամադրել, իսկ որոշ փուլերում ոռոգումը սեփական միջոցներով են իրականացրել։ Ոռոգման սեզոնը ուշ է բացվել, ջուրը մինչև տվել են, ծառերը արդեն չի ամրացել։ Մեր միջոցներով բերել ենք, ջրել ենք։ Ոռոգման ջուրը պետք է ապահովեր ջրօգտագործողների ընկերությունը։ Նուբարաշենի ոռոգման համար պատասխանատուից մեկնաբանություն ստանալ չհաջողվեց։ Անորթը ժամանակավորապես անհասանելի է։ Խնդրում ենք զանգահարել ավելի ուշ։ Գարունը լավագույն ժամանակը չէ ծառ տնկելու համար, ասում է բնապահպանության վարչության պետը։ Եթե ես լինեի կապալառու կազմակերպությունը, ես գարնանը չէի անի տնկում, ես կթողնեի դա աշնանը, հետևաբար դուք էլ այնտեղ կտեսնեիք ուղղակի ոռոգման ցանց։ Իր նախընտրությունն ա եղել փուլը ընտրել, թե որ փուլով է իրականացնում, եւ հետևաբար եթե մեզ արդյունքը որևէ կետում չի բավարարելու, ապա աշխատանքներ չեն ընդունվելու։ Հայկազյանի պնդմամբ այս պահին տնկիների մոտ 50%-ն է չորացել, բայց տեղում պատկերը ավելի ծանր էր։ Տեսանելի կանաչ շերտի հետևում չորացած 2-3 տարեկան տնկիների հազարավոր շիվեր են։ Երբ հարցրինք միգուցե պատճառը ընտրված տարածքի հողային կառուցվածքն է, քանի որ տեղում կարմրահող ու շիկահող է, քաղաքապետարանի ներկայացուցիչն ասաց, տարածք լրացուցիչ սևահող է բերվել կավային հողը բարելավելու համար։ Նախ սևահող ասածը դա ամբողջությամբ հնարավոր չի այդտեղ փոխարինել եղած գրունտը, դա ուղղակի լրացուցիչ, որպեսզի կավային այդ տեղի հողը իր կավային հատկությունները փոքր-ինչ կոտրվեն, լրացուցիչ բերվում է այնպիսի հող, որը կփորձի փխրեցնել այդ հողը։ Մեր տեսախցիկը ֆիքսեց սակայն, որ տարածքում սևահողի նշույլ չկար։ Սա միայն մեկ ծրագրի խնդիր չէ։ Ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամ Մանուկ Սուքիասյանը պնդում է, Երևանի կանաչապատման ծախսերն աճում են, բայց արդյունքը չի համապատասխանում հատկացվող գումարներին։ Միայն այս տարի 5 միլիարդ դրամ է նախատեսվել քաղաքի կանաչապատման համար, գումարած 300 միլիոն ոռոգման համակարգի համար։ Սա շատ կոնկրետ անփութություն է, սա կոնկրետ պետական եւ համայնքային միջոցների վատնում է, թե որքան մարդու գրպան են մտել այդ բարձրացված գույքահարկով, որ բերեք ավելին վճարեք, որ քաղաքի սեփական եկամուտները ավելանան, որ մենք էկոլոգիայի հարց լուծենք, կանաչապատման հարց լուծենք, խնդրեմ, եթե ինչ-որ մեկը տեսնում է այստեղ կանաչապատման լուծված հարց, ես շատ կուզենայի այդ
մարդու լավատեսությունից ունենալ։ Սա կոնկրետ անփութություն է, սա անփութություն է պաշտոնեական, սա վատ աշխատանքի, վատ կառավարման, սխալ պլանավորման հետևանք է։ Բաց է մնում հարցը, եթե 10,000 ծառի համար նախատեսվել է 7000 գծամետր ջրամատակարարման խողովակ, 2300 գծամետր կաթիլային ոռոգման ցանց, ջրավազան եւ պոմպակայան, ինչու տնկված ծառերը պիտի ջրի պակասից չորանային։ Քաղաքապետարանից վստահեցնում են, պայմանագիրը դեռ ուժի մեջ է, իսկ չորացած ծառերը կապալառուն կփոխարինի իր հաշվին։ Սեդակ Յուրեղյան, Էդիկ Մալաքյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Իրանը մերժել է Հորմուզի նեղուցի համատեղ կառավարման վերաբերյալ Օմանի առաջարկը, այն անվանելով անհեռանկար։ Իրանցի պաշտոնյան Reuters-ին ասել է, որ ԱՄՆ-ն եւ Սաուդյան Արաբիան փորձում են ճնշում գործադրել Օմանի վրա, ստիպելով նրան առաջ մղել Հորմուզի նեղուցի վերաբերյալ իրենց անիրատեսական ծրագրերը։ ԱՄՆ-ի արձակած արկն ընկել է Իրանի արևմտյան Ադրբեջան նահանգի անմարդաբնակ հատվածում, զոհեր չկան։ Միջադեպի մանրամասները պարզվում են, ինչպես նշեցի, պարզվում են միջազգային լուրերը ռեպորտաժում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը մեկ ժամում ընդունել է երկու առաջնորդի։ Նախ նրան հյուրընկալվել է Ուկրաինայի նախագահը, հետո Իսրայելի վարչապետը։ Հանդիպումից հետո Զելենսկին ասել է, որ Թրամփի հետ քննարկել են Պատրիոտ համակարգերի համար նախատեսված հրթիռների արտադրության լիցենզիայի հարցը։ Խոսեցինք նաև դիվանագիտության մասին։ Կարևոր է ակտիվացնել դիվանագիտական գործընթացը, ասել է նա։ Նեթանյահուն արեց այն, ինչ չհաջողվեց Չերչիլին, նա կարողացավ Թրամփին մեր կողմը բերել եւ համոզեց Միացյալ Նահանգներին հարվածել Իրանին, հայտարարել է Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը։ Իսրայելը շատ է ցանկանում հարվածել Իրանի էներգետիկ ենթակառուցվածքներին, սակայն այս պահին Միացյալ Նահանգները դեմ է դրան, քանի որ կա մտավախություն, որ Իրանը կարող է հարձակվել հարևան երկրների վրա եւ նավթի համաշխարհային ճգնաժամ ստեղծել, ասել է նախարարը։ Կարծում եմ, մենք շատ մոտ ենք Իրանում ռեժիմի փոփոխությանը։ Ռեժիմը վերջին 47 տարվա ընթացքում իր ամենաթույլ վիճակում է։ Reuters-ին տված հարցազրույցում էլ ասել է Իրանի վերջին շահի ժառանգ Ռեզա Փահլավին, որը բնակվում է Միացյալ Նահանգներում եւ ձգտում է Իրանում իշխանափոխության։ Ոչ Իսրայելը, ոչ Միացյալ Նահանգները չեն կարողացել հասնել Իրանի հարցում իրենց նպատակներին, հայտարարել է Իսլամական Հանրապետության առաջին փոխնախագահ Մոհամմադ Ռեզա Արեֆը։ Մենք պատերազմ կամ հակամարտություն չենք փնտրում եւ ցանկանում ենք խնդիրները լուծել բանակցությունների միջոցով, սակայն եթե մեզ պատերազմ պարտադրվի, մենք շատ արդյունավետ կպաշտպանվենք, նշել է նա։ Wildberries-ին աջակցելու վերաբերյալ դեռևս որոշումներ չկան, հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Մնալով առանց պետական աջակցության, Wildberries-ն ավելի քան 40 միլիոն ռուբլի է վճարել իր լոգիստիկ օբյեկտների վրա հարձակումներից տուժածներին։ Վերջին շրջանում Ուկրաինայի հարվածների թիրախում Wildberries-ի պահեստներն են, որոնց հետևանքով ընկերությունը մեծ վնասներ է կրել։ Փենյանում համերգ է տեղի ունեցել կորեական պատերազմի ավարտի 73-ամյակի առթիվ, որին ներկա է եղել Հյուսիսային Կորեայի առաջնորդը դստեր հետ։ Համերգի ժամանակ Կիմ Չեն Ընը հուզվել է, նայելով հերոսների նկարներին։ Ավերված ճանապարհներ ու կամուրջներ Ճապոնիայում տեղի ունեցած երկրաշարժը վերջին 10 տարվա ընթացքում ամենաուժեղն է եղել։ Երկրաշարժի հետևանքով տուժել է առնվազն 50 մարդ։ Մոսկվայում էլ ուժեղ քամին արմատախիլ է արել ծառեր եւ քշել ճանապարհային արգելապատնեշները։ Ռումինիայում այս զբոսաշրջային սեզոնի ընթացքում անցկացվել են միջնադարյան ասպետական մարտեր։ Տրանսիլվանիայի պատմական Բերթաքաղաքում տոնել են Սիգիշուարայի ամենամյա միջնադարյան փառատոնը։ Զարա Սարգսյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական բոլոր հարթակներում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ ABC լուրերը եթերում կլինի վաղը ժամը 12-ին, շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։